Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է նոյեմբերի 7-ի համար։ Բոլոր կենթանակերպի նշանների մասին։ Տեսանյութի ավարտին նաև կլինի օրվա ծնվածի մասին։ Հարգելի խոյեր, օրը հագեցած կլինի հաճելի իրավիճակներով։ Օրվա ընթացքում նաև հարկ կլինի լուծել տարբեր հարցեր։ Հիանալի օր է նոր պարտականություններ ստանձնելու համար։ Օրվա կարևոր ժամը դա 17:00-ից մինչև 20:00-ն է, իսկ գույնը՝ մոխրագույնը։ Ովքեր վիճված էին, կարող եք այսօր հաշտվել։ Ոմանք էլ կիմանան, որ ինչ-որ մեկը գաղտնի սիրահարված է ձեզ։ Փորձեք այսօր գումար շատ չծախսել։ Աշխատանքային առումով մի փոքր դժվար օր է սպասվում։ Եթե ցանկանում եք դիմել վարկերի համար, ապա բարենպաստ օր է։ Հարգելի ցուլեր, հիանալի օր է այսօր, որպեսզի անցկացնեք դրսում։ Մաքուրոտ շնչեք, վայելեք բնությունը։ Դա ձեզ ուշ և եռանդ կհաղորդի։ Օրը նաև կանցկացնեք ձեր սիրելիի հետ։ Նա թույլ չի տա, որ ձանձրանաք։ Եթե աշխատանքում դժվար իրավիճակում կգտնվեք, ապա անպայման օգնություն խնդրեք։ Նաև խոսեք ձեր ղեկավարի հետ ցանկացած խնդրի մասին։ Նաև կարող է սխալվեք ձեր հաշվարկներում, զգուշ եղեք։ Եթե ցանկանում եք մեքենա կամ տուն գնել, ապա բարենպաստ օր է։ Հարգելի եկվորյակներ, այսօր բավականին շատ գաղափարներ կունենաք, որը կցանկանաք շատ արագ իրականացնել։ Եվ բիզնեսում, և աշխատանքում անպայման լսեք ձեր ինտուիցիային։ Աշխատանքի վայրում թեթև տարաձայնություններ կարող են լինել։ Ովքեր որ ձեզ պարտքեին, հնարավոր է, որ վերադարձնեն գումարը։ Օրվա կարևոր ժամը 11:00-ից մինչև 12:15-ն է, իսկ գույնը նարնջագույնը։ Օրվա ընթացքում կունենաք խանդի դրսևորումներ, պետք է զսպեք ձեզ։ Ոմանք կհանդիպեն նոր և հետաքրքիր որևիցե մեկի հետ, որը ներկայումս բնակվում է ձեզանից բավականին հեռու։ Կարող եք նաև ծանոթանալ ինտերնետի միջոցով։ Եթե ցանկանում եք գնումներ կատարել, ապա օրվա առաջին կեսը բարենպաստ չէ դրա համար, կարող եք կատարել օրվա երկրորդ կեսին։ Եթե մեքենա եք ցանկանում գնել, ապա բարենպաստ օր է։ Թեկուզ ընտրելու։ Հարգելի խեցգետիններ, մեծ է հիվանդանալու վիրուսով վարակվելու վտանգը, նաև ջերմության բարձրացման։ Ինչ որ կարևոր բաներ ունեք, հետաձգեք մեկ այլ օր։ Ոմանք հնարավորություն կունենան նոր շունչ հաղորդել հարաբերություններին։ Եթե վերջերս տարաձայնություններ կային, ապա հիմա արդեն ամեն ինչ կկարգավորվի։ Ոմանք ժամադրության կգնան և ամենայն հավանականությամբ շատ լավ կանցնի։ Բաց մի թողեք այդ մարդուն, որովհետև կարող է ամուսնություն լինի։ Գնումներ կատարելու համար օրն այդքան էլ բարենպաստ չէ, կարող է գումար կորցնեք։ Եվ աշխատեք ոչ մի հարցում չշտապել։ Դա կարող է հանգեցնել սխալ նյութական ծախսերի նաև արարքների։ Հետո կարող եք զղջալ։ Ոմանք հնարավոր է փոխեն իրենց բնակության վայրը։ Դա շատ բարենպաստ ժամանակ է ձեզ համար։ Բավականին փոփոխություններ կլինեն ձեր կյանքում։ Միայն ուշադիր եղեք ձեր ապրանքներին, երբ որ տեղափոխում եք։ Հարգելի առուցներ, օրը հարմար է գործնական շփման և աշխատանքային խնդիրների քննարկման համար։ Ոմանք լավ խորհուրդներ կստանան, մյուսները որոշ տեղեկատվություն կստանան, որն էլ կօգնի ձեզ ճիշտ որոշումներ կայացնել։ Ոմանք գումարներ կստանան, և շատ անսպասելի։ Երեկոյան կարող եք հանդիպել այն մարդկանց, ում որ շատ եք կարոտել։ Օրվա կարևոր ժամը 11:10-ից մինչև 12:00-ն է, իսկ գույնը մանուշակագույնը։ Ձեր սիրելիի հետ փորձեք այսօր կատակներ չանել, նա սխալ կընդունի, քանի որ կարող է ընդունել որպես հեգնանք։ Թույլ տվեք ձեզ մի փոքր աշխատանքից հանգստանալ, ծախսեք մի փոքր ձեզ վրա, մի խնայեք գումար ձեզ համար, ձեր ընկերները ձեզանից որևիցե մի բան կխնդրեն։ Ոմանց աշխատավայրում կարող է ինչ-որ շփոթություններ լինել, պետք է լուրջ ջանքեր գործադրեք, որպեսզի դա ուղեք։ Ովքեր ցանկանում էին տուն գնել, ապա այսօր կարող եք տներ նայել։ Եթե ճանապարհիկ գնալու, ապա ճանապարհին շատ զգուշ եղեք, նաև հետևեք ձեր առողջությանը, ստամոքսին նույնպես, ուշադիր հետևեք, թե ինչ եք ուտում։ Հարգելի կույսեր, աշխատեք չհուզվել մանրուքների պատճառով, դա կարող է հեշտ չլինել, քանի որ օրը ընդհանուր լարված կարող է լինել։ Կենտրոնացեք այն ամենի վրա, ինչ ձեզանից է կախված, և մի տրվեք սադրանքներին։ Եթե ցանկանում եք փոխել ձեր կյանքը կամ աշխատանքային վայրը, ապա այսօր հիանալի է դրա համար։
Եթե ինչ-որ մի բանով կցանկանաք գոհացնել կամ հաճելիորեն զարմացնել ձեր սիրելին, դա կարող է այդքան էլ հեշտ չլինել, որովհետև կարծես թե ոչինչ նրան չի ուրախացնում։ Հնարավոր են դրա պատճառով թյուրիմացություններ և անհարմար իրավիճակում հայտնվեք։ Բայց շփման մեջ լուրջ խնդիրներ չեն լինի։ Ոմանք կանգնած են ընտրության առջև սիրային հարցերում։ Պետք է ընտրեք, թե ում հետ եք ուզում ժամադրության գնալ։ Ոմանք կլինեն ուշադրության կենտրոնում։ Իսկ ընտրության հարցում միշտապեք։ Եթե ցանկանում եք վարկ վերցնել, ապա խուսափեք այսօրը վերցնելուց, որովհետև ապագայում դա կարող է ձեզ բերել անախորժություններ, նաև խնդիրներ։ Ինչպես նաև պարտք մի վերցրեք։ Գումար կկարողանաք աշխատել, բայց ծախսել ոչ։ Եվ զգուշ եղեք կենցաղային տեխնիկա կամ մեքենա գնելիս։ Ոմանք կցանկանան տունը վերանորոգել կամ նորը գնել։ Կարող եք վերանորոգում սկսել երեխաների կամ ձեր ծնողների սենյակից։ Օրվա ընթացքում խուսափեք ալկոհոլային խմիչքից։ Հարգելի կշերկներ, այսօր բավականին եռանդուն կլինեք։ Բայց որքան էլ որ եռանդուն եք, միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքում կարող եք դուրս գալ տանից։ Ոմանք կարող է անսպասելի որոշեն ճամփորդել ընկերների կամ ընտանիքի հետ։ Եթե ձեր սիրելիի հետ նախկինում եղել են տարաձայնություններ, ապա այսօր կհարթվեն։ Եթե ունենաք զգացմունքային անկումներ, մի անհանգստացեք, դա շուտով կանցնի։ Օրվա կարևոր ժամը դա 14-ից մինչև 15:00-ն է, իսկ գույնը՝ վարդագույնը։ Ոմանք այսօր կարող են զգալ, թե ինչ է սերն առաջին հայացքից։ Դա կարող է լինել բոլորովին անսպասելի։ Հիանալի օր է ինչ-որ տեղ գնալու, նաև հանգստանալու համար։ Մի պլանավորեք մեծ կամ փոքր գնումներ այսօր, եթե դրա անհրաժեշտությունը չկա։ Ոմանք ինչ-որ մասնագետից կարող է խորհուրդներ հարցնել, որն էլ կարող է մեծ փոփոխություններ մտցնել ձեր կյանք։ Ովքեր ցանկանում էին մեքենա գնել կամ նաև վաճառել, ապա այսօր շատ բարենպաստ է։ Հեռու մնացեք այսօր ալկոհոլից։ Հարգելի կարիճներ, ձեզ մոտ կարող է տրամադրության փոփոխություններ լինել։ Ոչինչից մի վախեցեք, հասեք ձեր նպատակին և փորձեք չմտնել կոնֆլիկտի մեջ։ Ձեր կարևոր ժամը 17:30-ից մինչև 18:30-ը, իսկ գույնը՝ մանուշակագույնը։ Ձեզ սիրային անմոռանալի օր է սպասվում։ Ձեր սիրելին ամբողջ օրը կուրախացնի ձեզ։ Կարող եք հաճոյախոսություններ լսել, նաև փոքրիկ անակնկալներ ստանալ։ Միայն չմտածված գործողություններ մի արեք։ Ոմանք ընտանիքի կամ սիրելի հետ կարող են կարճ ճամփորդության գնալ։ Ոմանք կարող են հանդիպել իրենց երկրորդ կեսին, ինչ որ փոքրիկ ընտանեկան հավաքույթի ժամանակ։ Բարենպաստ օր չէ գնումներ կատարելու համար, առավել ևս կենցաղային տեխնիկա։ Կարող եք հետո հիասթափվել։ Եթե տուն եք փնտրում, այսօր կարող եք գտնել։ Այսօր հակված եք հիվանդանալու, այնպես որ ձեր առողջությանը ուշադրություն դարձրեք։ Հարգելի աղեղնավորներ, այսօր ձեզ խոստումներ կտան, բայց դրանք չեն իրականացնի։ Եթե կարող եք այսօր տանից դուրս մի եկեք, մնացեք տանը։ Եթե ձեր սիրելիի հետ խնդիրներ կային, ապա լավ կլինի, որ խոսեք իր հետ։ Ձեր տունը ձեզ համար երջանկության և հանգստի վերջնական վայրն է։ Օրը կանցկացնեք նաև ընտանիքի հետ միասին։ Ոմանք նոր ծանոթություն կունենան։ Բայց շատ ուշադիր եղեք այդ ծանոթության հետ կապված։ Կարող է այդքան էլ անկեղծ չլինել։ Այսօր գլուխ կհանեք ցանկացած բարդ առաջադրանքից։ Եվ ձեր ընտանեկան սիրային մթնոլորտը ձեզ ավելի շատ էներգիա կհաղորդի, որպեսզի ավելի լավ աշխատեք։ Ոմանք կարող են հետաքրքրվել նոր ժամանակակից տեխնոլոգիաներով, ինչպես նաև առաջադեմ հետազոտություններով, կապի և էլեկտրոնիկայով։ Ձեր ֆինանսական խնդիրները անսպասելի կլուծվեն։ Միայն խուսափեք պարտքերից։ Հարգելի այցեղջյուրներ, այսօրը բարդ է այն այցեղջյուրների համար, ովքեր ունեն ընտանիք և երեխաներ։ Դուք չեք հասկանա, թե ինչպես շփվել նրանց հետ։ Ընդամենը պետք է լսեք ձեր երեխաներին և անմիջապես ամեն ինչ կհեշտանա։ Աշխատանքում ամեն ինչ կլինի կայուն և հանգիստ։ Օրվա կարևոր ժամը դա 10-ից մինչև 12:00-ն է, իսկ գույնը՝ դեղինը։ Օրվա առաջին կեսին հարաբերություններում կզգաք ներդաշնակություն և հավասարակշռություն։ Նաև կարող եք շատ լավ շփում ունենալ այն մարդկանց հետ, ում հետ բացարձակ հարաբերություններ չեք ունեցել։ Բայց կեսօրից հետո խուսափեք սիրային հարաբերություններից։ Բարենպաստ օր է ղեկավարության հետ շփվելու համար։
Կարող եք աշխատավարձի բարձրացում ստանալ, բոնուս, նաև բարձրանակ պաշտոն ունենաք։ Հարմար օր է պետական կառույցներին դիմելու համար։ Դա կարող է ազդել ձեր ապագայի վրա։ Եվ փորձեք խուսափել աշխատավայրում ինտրիգներից, ինչպես նաև գործընկերների հետ վեճերից, նաև տարաձայնություններից նույնպես։ Հարգելի ջրհոսներ, շատ ջրհոսների ընտանիքում ընտանիքը կախված է թելից։ Դա նախանձ մարդկանց և չարագործների արդյունքն է։ Ցանկացած բոլոր նորություններին հապճեպ որոշումներ մի կայացրեք։ Բարենպաստ չեն լինի ոչ մի ծանոթություններ, իհարկե ոչ սիրային, և պետք չէ լսել այլ մարդկանց, նրանք ձեզ կմոլորեցնեն։ Վստահեք միայն ինքներդ ձեզ։ Լուսնի դիրքը ձեզ դրական փոփոխություններ է խոստանում։ Ովքեր որ աշխատում են, հնարավոր է գումար ստանաք։ Օրվա կարևոր ժամը 19:00-ից մինչև 21:00-ն է և կարող եք հագնել մոխրագույն երանգը։ Սիրային փոփոխությունների ժամանակն է։ Ինչ որ նոր բան մտցրեք ձեր սիրելիի հետ հարաբերություններում, մի վախեցեք փորձարկումներից։ Աշխատանքի վայրում զգուշացեք ինչ որ մեկի հետ անհարկի վիճաբանությունից, դա կարող է շատ ընդլայնվել։ Այդ մշտական մրցակցությունը ձեզ շատ է նյարդայնացնում։ Կենտրոնացեք ձեր գործերի վրա և խուսափեք ավելորդ վեճերից։ Ոմանք կարող են շահել վիճակախաղով։ Հիանալի օր է գնումներ կատարելու համար։ Եվ անպայման հետևեք և ձեր դրամապանակին և ձեր ունեցվածքին։ Հարգելի ձկներ, այսօր հանգստանալու օր է, պետք չէ աշխատել։ Փորձեք հնարավորինս քիչ գումար ծախսել։ Խուսափեք նաև ալկոհոլի օգտագործումից։ Օրը շատ հետաքրքիր կանցնի և շատ դրական էմոցիաներ կբերի։ Ձեր չարագործները կարող են այսօր ակտիվ լինել և ինչ-որ անցանկալի անախորժություններ պատճառել։ Ձեր օրվա կարևոր ժամը 16:00-ից մինչև 17:00-ն է, իսկ գույնը նարնջագույն է։ Սիրային հարցերում դուք լիովին շփոթված եք ձեր զգացմունքների մեջ։ Կարող եք դադար տալ այդ հարաբերություններին, վերանայեք այն ամեն ինչ տեղի ունենում ձեր շուրջ և նոր որոշում կայացրեք։ Ոմանք շատ անսպասելի հակառակ սեռի հետ կծանոթանան։ Հնարավոր է աշխատանքային պայմաններում ծանոթանաք։ Դա շատ հետաքրքիր հանդիպում կլինի և գուցե նաև բավականին ռոմանտիկ։ Աշխատանքում պահպանեք առօրյա ռեժիմը։ Կատարեք միայն անհրաժեշտ գործերը աշխատավայրում, ինչպես նաև տանը։ Պետք է հաշվարկեք, թե ինչու եք կորցնում եկամուտը, ուր եք գնում այդ գումարները։ Ովքեր աշխատում են, կարող է անհարկի վեճի բռնվեք ձեր ընկերության տնօրենի ղեկավարի հետ, ինչպես նաև և գործընկերոջ և նաև ընկերոջ հետ։ Դա կարող է լինել շատ աննշան հարցի շուրջ։ Բավականին շատ գումար կծախսեք այսօր։ Լավ կլինի, որ հաշվարկեք ձեր ծախսերը, քանի որ այն ինչ գումարները, որ սպասում եք, դեռևս կարող է չկան։ Այսքան առաջի մասի համար, իսկ հիմա, թե ովքեր որ ծնվել են այսօրը։ Կենդանակերպի նշանը կարիճ է, տարը ջուր։ Ուժեղ կողմերն են, կարեկցող և վճռական, նաև նպատակա ուղված, իսկ թույլ կողմերը պահանջկոտ, կասկածելի և զուսպ։ Կանայք օժտված են այնպիսի հատկանիշներով, ինչպիսիք են քաջությունը, պահանջկոտությունը, եսասիրությունը և հուզականությունը։ Տղամարդիկ օժտված են բնավորության հետևյալ գծերով՝ խարիզմա, խելք, առատաձեռնություն և գիրք։ Այս մարդիկ շատ գրավիչ և հմայիչ են ուրիշների համար։ Նրանք հեշտությամբ ընկերներ են ձեռք բերում, ովքեր ուրախ են օգնել իրենց ապագայում։ Նման մարդիկ շատ բաց են, դրական և բարի։ Նրանք օգնության են հասնում իրենց սիրելիներին, չսպասելով նրանց խնդրանքին։ Այսօրվա ծնվածներն ունեն ներքին խաղաղություն և ինքնավստահություն։ Նրանք չեն սիրում մասնակցել կոնֆլիկտներին։ Կանայք նախընտրում են լինել բոլորի ուշադրության կենտրոնում։ Նրանք շատ կոկետ են, սիրում են ֆլիրտ, ունեն շատ ծանոթներ, ընկերներ և երկրպագուներ։ Նրանք գրավում են տղամարդկանց ուշադրությունը, քանի որ ունեն արտասովոր արտաքին, հեշտ բնավորություն և շատ հետաքրքիր զրուցակիցներ են։ Իսկ տղամարդիկ բառացիորեն մագնիսի պես իրենց են գրավում կանանց։ Նրանք շրջապատից առանձնանում են իրենց հմայքով, առեղծվածով, խելքով և խարիզմայով։ Նոյեմբերի 7-ին ծնված կարիճները կարող են ընտանիք կազմել ձկների, խոյերի, խեցգետինների, աճեղջյուրների և կույսերի հետ, բայց համատեղելի չեն ջրհոսի, առյուծի, կշրքի հետ։ Այսքանը, ձեզ մաղթում եմ խաղաղ օր։